Պետք է մենք կարողանանք գնահատենք նախ եւ առաջ մեր հնարավորությունները։ Այսօրվա վարած քաղաքականություն, վերջ այսօր ավելի մեծ թափով, բայց վերջի 30 տարվա վարած քաղաքականությունը, ներքին քաղաքականությունը պատճառը հանդիսացել, որ հայությունը հիասթափվի իր սեփական երկրից։ Հայությունը կարճած չի իր մայր հողից, որը իր սնողն է, իր կյանքի երկարացման և գոյատևման գրավականն է։ Եթե այսպիսի իրավիճակ է ստեղծվել, ուստի ամենքերպ հեռանում է։ Եթե հեռանում է հայությունը Հայաստանից, այս տնտեսական, այսպես ասած, բումը, որը իրենք չակերտավոր խոստանում են, ինչի է դերելու։ Ինչի է դերելու։ Դերելու է երկրի, այսպես ասած, հանձմանը Թուրքերին։